Ցուլ։ Այս օրը ձեզ համար կարող է դառնալ ներքին վստահության վերականգնման պահ։ Վերջին շրջանում կուտակված կասկածներն ու տատանումները աստիճանաբար կզիջեն տեղը ավելի հստակ պատկերացմանը, թե ինչ եք ուզում և ինչ ուղղությամբ պետք է շարժվեք։ Դուք կսկսեք ավելի լավ զգալ ձեր ուժերն ու հնարավորությունները, ինչն էլ կօգնի ճիշտ պահին ճիշտ քայլ անել։ Մասնագիտական ոլորտում հնարավոր է առաջ գան իրավիճակներ, որտեղ պետք է պաշտպանեք ձեր դիրքորոշումը։ Չնայած սկզբում կարող է թվալ, որ շրջապատը լիովին չի կիսում ձեր տեսակետը, ժամանակի ընթացքում ձեր համբերությունն ու հետևողականությունը արդյունք կտան։ Ձեր գործնական մոտեցումը և պատասխանատվության զգացումը կօգնեն հաղթահարել մրցակցային մթնոլորտը և ամրապնդել հեղինակությունը։ Ֆինանսական հարցերում օրը խոստանում է կայունություն, եթե խուսափեք հապճեպ որոշումներից։ Կարող եք մտածել եկամուտների կառավարման, խնայողությունների կամ երկարաժամկետ ծրագրերի մասին։ Ցանկալի չէ այսօր վստահել այն մարդկանց, ում խոստումները հստակ հիմք չունեն։ Ավելի լավ է առաջնորդվել փորձով և տրամաբանությամբ։ Սիրային հարաբերություններում ցուլերը կցանկանան ջերմություն և ապահովության զգացում։ Դուք հակված կլինեք ցույց տալ ձեր հոգատար կողմը, փորձելով ուրախացնել սիրելիին մանր, բայց կարևոր ժեստերով։ Զույգերի համար սա լավ օր է միասին ժամանակ անցկացնելու, ապագայի վերաբերյալ ծրագրեր քննարկելու համար։ Միայնակ ցուլերը կարող են ծանոթանալ հետաքրքիր մարդու հետ, սակայն կարևոր է չշտապել եզրակացությունների հարցում։ Ընտանեկան միջավայրում ձեր ներկայությունը կարող է դառնալ հավասարակշռող գործոն։ Դուք կկարողանաք հարթել փոքր տարաձայնությունները և աջակցել այն մարդկանց, ովքեր կարիք ունեն ձեր խորհուրդների։ Ձեր հանգիստ խոսքը և գործնական մոտեցումը կգնահատվեն։ Օրվա վերջում խորհուրդ է տրվում ժամանակ հատկացնել այն բաներին, որոնք ձեզ հաճույք են պատճառում։ Հարմար միջավայրը, գեղեցիկ երաժշտությունը կամ սիրելի զբաղմունքը կօգնեն վերականգնել ներքին ներդաշնակությունը։ Այս օրը ձեզ կհուշի, որ կայուն հաջողությունը կառուցվում է համբերությամբ և ճիշտ հաշվարկված քայլերով։